Հարգելի լրատվամիջոցներ, ահա տեսակ, մենք այստեղ ողջունում էինք Ռուսաստանի Դաշնության նախագահի այցը Հայաստան եւ մեր աջակցությունն էինք հայտնում հայ-ռուսական դարավոր բարեկամությանը։ Այս Սորոսի վաստակները եկան եւ այստեղ տեսեք խանգարեցին մեր ակցիան, երբ որ ոստիկանները տեսեք ինչպես սադրանք հրահրեցին։ Ես կարծում եմ Եվրոպայում, որտեղ իրենք այդ դրոշն են պարզել, յուրաքանչյուր ոք ակցիայի իրավունք ունի, բայց տեսեք այս սադրիչները, մայր վաճառողները, մայր դավաճանողները, տեսեք իրենք ինչեր են անում։ Եվրոպայում է Թուրքիա։ Բայց դուք մեզ չպետք է բերեք, հարգելի ոստիկաններ, իրենց տարեք են կողմ, չէ որ իրենք եկան միջամտեցին ու սադրեցին, չէ որ իրենք եկան եւ սադրեցին։ Հարգելի ոստիկաններ, խնդրում եմ մի երեկելի, ձեզ հավետ անեմ։ Միջոցներ, տեսակ, մենք եկանք, այստեղ արդեն ոստիկանական պատը այն խաչմերուկից տեղ կար։ Այստեղ մենք հանգիստ մեր ակցիան էինք իրականացնում, բայց այս Պարոն Հակոբյան, իրենց ինչու չեք ուղարկում ներքև։ Չէ, բայց իրենք այնտեղից եկան սադրելու, ինչու չեք իրենց հեռացնում ընդհանրապես այս հրապարակից։ Չէ որ դուք իրենց այնտեղ տեղ էիք տվել, եկան այստեղ սադրելու։ Այդ սադրիչներին հետ տարեք։ Չէ, մեզ էլ հետ մի ուղարկեք, ներողություն, մեզ էլ հետ մի ուղարկեք, այս սադրիչներին, գնացեք այս սադրիչներին հետ ուղարկեք։ Բոլորը են թայֆ են, բոլորը սադրիչներ են։ Գնացեք եւ նրանց իրաց տներն ուղարկեք։ 2 կոպեկի համար Եվրոպայից գործակալներ։ Խնդրում եմ իմ գործընկերներից մեկը Ֆրանսիայից շատ ցավոտ բան եմ ասում, բայց ասում էր այստեղից գնացած հասարակական կազմակերպությունները այս կառույցները գնում են այնտեղ եւ փոխարենը խոսեն մեր անհետ կորած տղաների, մեր գերիների մասին, վատ էին զգում ազգությամբ հայ Ֆրանսիայում ապրող իմ ընկերներից մեկը, ով մասնակցել է նմանատիպ մի համաժողովի, ասում է, որ մենք ցավում ենք, որ Հայաստանից գալիս են 2 կոպեկով ծախվում եւ հայրենիք են վաճառում այստեղ։ Հիմա այդ Եվրոպայի դրոշը, որ այստեղ պարզել են, դուք Եվրոպայից որևէ արձագանք ստացել եք։ Դուք Եվրոպայից որևէ անգամ արձագանք ստացել եք, չէ՞ որ դուք ասում եք Եվրոպա են գնում, խորհրդարանը հաստատեց։ Եվրոպան մի հատ ձեզ ողջունել է, ինչ որ ասել է մեր ապրանքաշրջանառությունը, մեր տնտեսությունը, մեր երկրի գոյությունը այսօր կախված է Ռուսաստանից։ Ճիշտ է, այս սադրիչները ուզում են Հայաստանը մտցնել թուրքական կրնկի տակ դարձնել թուրքական վիլայետ, բայց հայ ժողովուրդը երբեք թուրքի ոտքի տակ չի ծառայելու։ Դրա համար ենք մենք այսօր այստեղ ողջունելու խորհրդարանի Դաշնային խորհրդարանի ղեկավարի այցը Հայաստան եւ վստահ ենք, որ հետ այսու ռուս բազմաթիվ պաշտոնյաներ կգան եւ հայ-ռուսական բարեկամությունը, որ վերջին տարիներին տարբեր գումարների դիմաց, տարբեր խոստումների դիմաց այսպես խարխլվել է, ես վստահ եմ, որ հայ-ռուսական դարավոր բարեկամությունը նորից կվերգտնենք մենք։ Այս ակցիաները, հայտարարությունները կարող են որևէ ազդեցություն ունենալ այդ հարաբերությունների վրա, երբ որ օրինակ ասում են Ռուսաստանը դաշնակից չի, դավաճան է, հիբրիդային պատերազմ։ Տեսեք, այնտեղ քանի հոգի են, մի անգամ 4 հոգի քանակի վրա չենք հույսը դրել, որովհետև իրենց կողքին իրենց գաղափարը կիսողները այդքան են, այդքան ստացած փողերի դիմաց, սրանք տարբեր կառույցներից գումարներ են ստանում, գիտենք բոլորին էլ։ Ստեփանյան, նաև հիշեցնենք, որ Լավրովի այցի ժամանակ էին մի 4-5 հոգով արևմտամետները հավաքվել եւ դեմ էին, որպեսզի Լավրովը գա Հայաստան։ Ես դա եմ ասում, այս հայ ազգը երբեք չի կարող, մենք այսօր ավելի շատ հայ ունենք Ռուսաստանում, քան Հայաստանում, մենք այնտեղ ավելի շատ աշխատանքից տրանսֆերտներ ենք ստանում Հայաստան, քան այստեղ մեր աշխատուժն է մեզ տալիս։ Հիմա սրանց ուզածը ինչ է Հայաստանը դարձնել թրքական վիլայետ։ Այս թայֆի եւ իրենց նման մտածողների եւ մեր նման մտածողների տարբերությունը մեկն է։ Մենք ուզում ենք ունենալ հայրենիք, իրենք ուզում են Հայաստանը դարձնել թրքական վիլայետ, ընդամենը սա է մեր եւ նրանց տարբերությունը։ Եթե ուզում են Թուրքիայում ապրեն, Նիկոլ Փաշինյան, դիմում եմ ձեզ, դուք ժամանակին բացեցիք Մարգարայի անցակետը եւ հումանիտար օգնություն ուղարկեցիք
Թուրքիա։ Հիմա ասում եմ, դիմում եմ ձեզ, բացեք այդ անցակետը Մարգարայի եւ այս թիմին որպես հումանիտար օգնություն ճանապարհեք իգդիր։ Կգնան, կդիմանան, թող ապրեն, չեն դիմանա, էլի թող մնան այնտեղ։ Սրանց նման վիժվածները вообще ոչ մի տեղ բան չունեն, տեղ չունեն, Ռուսան ջան։